2000 թվականի հուլիսի 23-ին Երևանում Գրիգորյանների ընտանիքում ծնվեց Վահանը։ Ծնողների եւ ընկերների խոսքով հանգիստ, հավասարակշռված, բարի ու շատ ընկերասեր տղա էր։ Վահանը սովորում էր ճարտարապետության եւ շինարարության Հայաստանի ազգային համալսարանում։ Երկրորդ կուրսի ուսանող էր Վահանը, երբ զորակոչվեց բանակ։ Ծառայությունն անցկացնում էր Արցախում, Մարտունի 2 զորամասի հակատանկային դասակում։ Պատերազմի օրերին, երբ ընտանիքը հարցնում էր, թե ինչպես են, պատասխանում էր. «Լավ ենք, ամեն ինչ նորմալ է»։ Մեզ մոտ հանգիստ է, երբեք չէր դժգոհում, չէր տրտանջում, միայն հետո է ընտանիքը կամավորականներից իմացել, որ որդին թեժ մարտերի է մասնակցել։ Վերջին անգամ զանգել է հոկտեմբերի 22-ին, հենց այդ գիշեր էլ Ֆիզուլի տեղափոխվելու ճանապարհին թշնամու անօթաչու թռչող սարքի արվածից անմահացել է։